եւ ոչ ոք։ Բան աշխատի, քանի որ լոռում արժում է ասում, իսկ բոլոր քնքիների մասին էսպես խոսքից ես պարզապես հատկապես 88-ի ավետի այդ կապած մեկ մեջբերում եմ ուզում անել, աշուգավեր թաղամասը, որտեղ 3 զոհ ունեցանք արդեն հետևանքով, բայտաշեն թաղամասը, որը նույնիսկ աղետի հետևանքով բնակարան գործածվելի այսպես շարքում չկա, այսինքն ես սա պարզապես ուզում եմ ես մեկ անգամ հրապարակային ասել, որ իսկապես մեծ խնդիր է և ձմերը մոցելում է, կրկին հայտի վարարարներով պիտի այդ 250 ընտանիքները ջերուցեն իրենց բնակարանները և այսպես շարունակ և լողում արզում ևս մեկ կարևոր աշխատատեղերի խնդիր, սրանք հարցեր չեն, դուք ամեն ինչ մասին ստեղության խոսեցիք, բայց քանի որ լորում արձում է ասում, իսկ եւ ըստեյցյան լորում արձը գովազդելու հերթական միջոցն է, ես կուզեի վարչապետի իրսը։ Լորում արձը գովազդի կարիք ունի։ Ըստեյցյան չէ, բայց լավ կլինի, որ այսօր այս ամենին հետևելները։ Ես ասեցին, որ եթե ուզում ենք դբալավը շարժենք, շատ ավելի լավ։ Ես կխնդրեի 5 պատճառ ասեք լորում արձ այցելելու։ Շնորհակալ եմ։ Տուրիստական տեսանկյունից։ Դե տուրիստական տեսանկյունից հնարավոր է ես իմ ճաշակը տուրիստների ճաշակետը այն չէ համապատասխան։ Լոռու մարզը Հովհաննես Թումանյանից ծննդավայրն է, Հրանտ Մաթևոսյանից ծննդավայրն է, լոռու մարզում է գտնվում Սանահիլի վանքը, Հախպատի վանքը, Քոբայրը և ովքեր ուզում են դբալավը գնան, պետք է անպայման լոռու մարզ այցելեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։